տեղյակ եմ, որ ձեզանից շատերը արդեն գիտեն, որ իմ դեմ դատական հայց է ներկայացվել եւ ես կուզեմ մի փոքր ներկայացնեմ իրականում, թե ինչ է տեղ ունեցել։ Ուրեմն մեկ ամիս առաջ իմ ընկերուհի Եվան իր մայրիկի հետ էքսկլյուզիվ սթոր խանութն է մտել, այնտեղից գնումներ է կատարել Եվայի մաման եւ հետո խնդրել է իր ՀԴՄ կտրոնը։ ՀԴՄ կտրոնը վերցնելուց դուրս գալուց հետո աշխատակիցները նրա ետևից Եվայի եւ այլ հաճախորդների ներկայությամբ սկսել են շատ բաց ձևով արտահայտվել նրա մասին, ծաղրել են Եվայի մամային, մտածել են, որ հարկայնի աշխատող է եւ այդ համատեքստում նաեւ մեր բոլոր հարկայնի աշխատողներն են վիրավորել ՀԴՄ կտրոն ուզելու համար։ Ինչ եմ արել ես, ես որոշել եմ հանրային հնչեղություն տալ այս հարցին եւ իմ Instagram-ում story-ի միջոցով տեղեկացրել եմ մարդկանց, որպեսզի նրանք իմանան, որ նույն ձևով կարող է իրենց ծնողը հայտնվել այդ իրավիճակում մտնելով այդ խանութ։ Եվ ես շատ ուրախ եմ իրական, որ ինձ դատի են տվել ու ես հայտնվել եմ այս նախադեպի կենտրոնում, քանի որ սա հնարավորություն է, որ ես մեր բոլորիս ուշադրությունը հիմա սևեռեմ են հարցի շուրջ, որ այսօր Հայաստանում կան լիքը մարդիկ, ովքեր կարծում են, որ ծիծաղելի է, որ դու ՀԴՄ կտրոն ես ուզում։ Բայց եկեք հասկանանք մի բան, հա, ուրեմն 2 տարի առաջ Եվայի մաման մասնակցել է հեղափոխությանը, այնտեղ իր տղան այդ պայթյունների պատճառով շատ ծանր վնասվածքներ է ստացել, վիրահատություններ է ունեցել շատ ծանր, ու այդ ամենը նրա համար, որ ինքը այսօր կարողանա ապրել այնպիսի երկրում, որտեղ հանգիստ վճարվում են հարկերը եւ այդ հարկերից գոյանում է մեծ պետ բյուջե, մեր բանակը ավելի նորմալ ստունդ է կարողանում ունենալ, մեր տատիկ պապիկները բարձր կենսաթոշակներ են ունենում եւ այլն։ Այսքանից հետո արդյոք կա որևէ խանութ, որի աշխատողները իրավունք ունեն ծաղրելու Եվայի մամային նրա համար, որ ինքը ուզում է իր լուման ունենալ մեր երկրի օրինականացման եւ հարկերի վճարման մեջ։ Իմ կարծիքով ընդհակառակը ցանկացած բարեխիղճ խանութ այս պարագայում պետքա որ ուրախ լիներ, որ մենք բարձրաձայնում ենք այս խնդիրները եւ պետքա որ ուղեր այդ խնդիրները մեզ դատի տալու փոխարեն։ Այս պարագայում ուզում եմ ասել, որ Եվան շատ ուժեղ է գտնվել եւ պաշտպանել է իր մամայի արժանապատվությունը, բայց ես վստահ եմ, որ շատ մարդիկ ուղղակի ամաչում են, որ իրենց մաման օրինակ ՀԴՄ-ը ուզում եւ չեն ուզում ՀԴՄ-ը, որտեղ վստահ են, որ իրենց հետևից վատ բաներ է խոսալու։ Հիմա այս պահին մենք ինչ ունենք, ունենք դատի տված Տիգրանյան Արուս, իմ անուն ազգանունի միջոցով PR-վել փորձող խանութ դրա, եւ ունենք Եվայի մամային, ով որ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցի բուժ աշխատող է եւ մեկ ամիս տուն չի գնացել, դե գիտեք ինչ է կատարվում Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում, եւ երեք իմանալով, որ սենց դատական թեմաներ են սկսվել իր ՀԴՄ ուզելու պատճառով, շատ վատ առողջական վիճակի մեջ է հայտնվել, խոսքով վատացել է, եւ ես ուզում եմ իրենց ուղակի ներողություն խնդրել այս իրավիճակի համար։ Հիմա ես չգիտեմ, սիրելի ֆոլորներ, թե ոնց կընթանա դատական գործընթացը, չնայած որ շատ պրոֆեսիոնալ մասնագետների փաստաբանական խմբի հետ եմ աշխատում, բայց ուզում եմ իմանալ, որ ինձ համար այս պահին շատ ավելի կարևոր է, որ մենք բոլորս մտածենք, թե մենք ինչի համար ենք վիրավորում կամ ծաղրում մարդկանց։ Օրինակ, այդ խանութի աշխատողները մտածում են, որ մարդկանց կարելի է ծաղրել նրա համար, որ իրենք ուզում են ՀԴՄ-ը։ Գուցե ես ամեն ինչը մի քիչ պաթետիկ է հնչում, բայց հավատացեք, որ այս այն իրավիճակն է, որը կա մեր ռեալ կյանքում, սիրելի ֆոլովերներ, եւ ես շատ կուզեմ, որ մենք բոլորով, հատկապես դուք, քան որ ին ֆոլովերներն եք, պայքարենք այս արատավոր սովորության դեմ ու սկսենք ավելի հարգանքով վերաբերվել մեր հարկային համակարգին ու այն մարդկանց, ովքեր պահանջում են իրենց ՀԴՄ-ն, եւ ուզում են, որ այդ հեղափոխության գաղափարախոսությունը շարունակողները լինեն իրենք։ Ես վստահ եմ, որ մեր հեղափոխությունից հետո շատ բաներ են փոխվել, բայց նաև վստահ եմ, որ դեռևս կան մարդիկ, ովքեր ուղղակի ամաչում են ՀԴՄ-ը ուզելուց։ Ու այդ ամաչելու մեջ շատ մեծ դեր ունենք մենք, ովքեր որ ծաղրում ենք այդ ՀԴՄ-ը ուզողներին։ Ես ասում եմ մենք, որպեսզի մենք ընդհանուր էլի մտածենք, ոչ մեկին մեղադրական չլինի։ Եվ վերջում ուզում եմ ասել, որ շատ շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր անհանգստացած Երևանից ինձ գրում են, ցանկում են, ուզեմ ասել, որ ոչ մի տենց վախենալու բան չկա, հակառակը, ամեն ինչ շատ լավ է, ես շատ ուրախ եմ, որ այդպիսի իրավիճակներ են լինում, որոնք մեզ մտածելու տեղիք են տալիս, սիրելի ֆոլովերներ,
Մի հատ եմ ուզում Եվայի մամայից ներողություն խնդրել ու ասել, որ ես որոշել եմ այս դատական գործընթացի մասին բոլոր մանրամասների մասին ձեզ տեղյակ պահել։ Դու կարող եք հետևել իմ Instagram-յան էջին, նաև վստահ չեմ այս պահին, չգիտեմ օրենքով ոնց է, եթե կարողանամ նաև վլոգ կնկարահանեմ այս դատական գործընթացի մասին և ձեզ տեղյակ կպահեմ ինչ հատ տեղի ունենում։ Ուզում եմ ձեզ բոլորիդ ասել, որ վստահեք միայն ինքները ձեր դատողությանը, փորձեք ավելի ազատ մտածել և որտեվ լրահոսը ես երեք կարծում եմ ամեն ինչ հնարավորը որ գրեն, եղեք ավելի ձեր իրավունքները ճանաչող և մի ամաչեք պահանջելու ՀԴՄ-ն և երբ որ կտեսնեք, որ ձեզ ծաղրում են դրա համար, փորձեք պայքարել դրա դեմ, որովհետև բուլինգը այսօր ամենա ծանր զենքերից մեկն է, որը աշխատում է մեր հանրային գիտակցության դեմ։ Ես ձեզ բոլորի պաչիկներ եմ անում և շնորհակալություն, որ այսքան դիտեցիք, հուսով եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, մենք բոլորով կհաղթահարենք կորոնավիրուսը և բացահայտենք։